Վերջա պես պատրաստ է։ Պատկերացնում եմ պրոֆեսոր Գ-ի կարմիր նետի ու սուպեր սերժանտի դեմքերը։ Երբ տեսնեն իմ ստեղծագործությունը։ Հետաքրքիր է, ինչ է կատարվում։ Օհ, լավ էլ հզոր էր։ Հա, սուպեր սերժանտ, սա ամբողջ գնացքաշենի ամենահզոր ռոբոտն է։ Մենք դեռ կփորձենք դա։ Հա, իսկ ինչպես։ Հա, մրցում է պետք կազմակերպել։ Հա, ուրեմն կմրցենք։ Հաղթողը, այսինքն ես, կդառնա գնացքաշենի ամենահզորը։ Դա դեռ կտեսնենք։ Երեխեք, գնացք կայցակին հաղթելու համար ես մի քանի լավ միտք ունեմ։ Միացրու։ Սխալ հաշվարկեր։ Իսկ սա նրա սխալն էր։ Պրոֆեսոր, ինչքան կարելի է, ամեն անգամ մի բան սխալ է, հոգնեցինք արդեն։ Բայց ախր մրցումը վաղն է, շարունակենք մարզվել։ Սիրելի ընկերներ, մրցում եմ պրոֆեսոր Գ-ի և գնաց կայցակի թիմերը, տեսնենք թե նրանցից ով կհաղթի։ Կարծես թե սուպեր սերժանտը պետք է հրաժեշտ ամենաուժեղ գնացքի իր կոչմանը, շատ ափսոս։ Դե միացիր։ Արդեն ամեն ինչ պարզ է, վերջացնենք։ Ոչ, գործն ավարտին կհասցնենք։ Գնացինք։ Ինչ, պրոֆեսոր, ընդունում եք պարտությունը։ Բայց մրցումը դեռ չի ավարտվել։ Աչքիս իմ ռոբոտը ոչ միայն ամենաուժեղն է, այլ ամենախելացին։ Դե, ամեն ինչ վերջացավ։ Օ, դա ինչ է։ Անհնար է, ինչպես արեց դա։ Գուցե նա ամենաարագն ու հզորն է, բայց հաստատ ամենախելացին չէ։ Պրոֆեսոր, ներեք, որ ձեզ չէինք հավատում։ Մի սև-սև գնացք, մութ-մութ գիշերով գնում էր մի մռայլ-մռայլ փողոցով։ Այդ ինչու այդ մթության մեջ նստել։ Ուզում ենք վախենալ։ Ինչ եք անում։ Մենք պատմություններ ենք հորինում։ Այսօր հերիք է հորինեք, ուշ է, տուն գնալու ժամանակն է։ Նորից, ամենահետաքրքիր պահին։ Դե ոչինչ, մի փնթփնթա, վաղը կշարունակեք խաղը։ Բարև, Տիգրան, ոնց ես քնել։ Բարև, լավ չեմ քնել, ամբողջ գիշեր վախենալու երազներ եմ տեսել։ Հա, ես էլ եմ տեսել,
Այդ ամենի մեղավորը Սուրենչիկն էր իր պատմություններով։ Բարև, նենց տես կունեք, ոնց որ չեք քնել։ Վախից մայրիկների մոտ էիք երևի քնել, չէ՞։ Վախ կոտներ։ Չէ։ Ես էլ հավատացի, դե լավ մնացեք, մանուկներ։ Բարև, Էլեն։ Բարև, Տիգրան։ Լսիր, ես քեզ հետ մի կարևոր գործ ունեմ։ Ինչ է պատահել։ Դե լավ, շատ լուրջ բան չի, իսկ դու գիտես ինչից է վախենում վախը։ Ահա, դու էլ ես լույսը վար քնել։ Ավելի վատ, մայրիկիս ու հայրիկիս հետ։ Հիմա ինչ պետք է անենք այդ վախի հետ։ Պետք է վախին վախեցնենք։ Ոնց։ Դե չգիտեմ, մի բան պետք է մտածենք։ Իսկ գուցե մեր մեծ փողագնացքը վախեցնի նրան։ Հա, իսկ ինչ վախենալու բան կա այդ փողագնացքի մեջ։ Ոնց թե, նա հսկայական է ու վախենալու ձայներ է հանում։ Չէ, հա, դրա ինչն է վախենալու։ Ես էլ կարող եմ ձայներ հանել ու անիվներով հարվածել։ Ինձանից կսկսես վախենալ, ինչ է։ Էլեն, դու հանճար ես։ Դե, հանճարուհի։ Այդ ինչու։ Դու հասկացար, թե ինչպես վախեցնենք վախին։ Նա պետք է որ վախենա ծիծաղից։ Դու ով ես։ Ես վախն եմ, եկել եմ քեզ վախեցնելու, տես ինչ սարսափելի եմ։ Դու հեչ էլ վախենալու չես։ Լուրջ, իսկ այսպես ո՞նց է։ Չէ, նույնիսկ մի էլ փորձիր։ Այդ ինչու։ Որովհետև դու կանաչ կնճիտ ունես։ Այդ ինչ արեցի։ Ու երկար նարնջագույն ականջներ։ Հիմա ոչ ոք չի վախենա այսպիսի ծիծաղելի վախից։ Ախ այդպես, հա, դե հիմա կփոշմանես։ Դու էլ իբր թե վախ։ Բարի լույս, ես ուզում եմ խորհուրդ հարցնել։ Իմ Սուրենչիկը սկսել է վախենալ մթությունից։ Պատկերացնում եք, երկու գիշեր է նրան պահարանի մեջ եմ գտնում, չգիտեմ ինչ անել։ Այդ ինչ եք ասում։ Բարև ձեզ։ Բարի լույս։ Թող Սուրենչիկն ինձ մոտ գա, ես նրան կսովորեցնեմ ոչնչից չվախենալ, որովհետև ես արդեն գիտեմ ինչից է վախենում վախը։ Գորիկ, արի խաղալու։ Գորիկ, Գորիկ, նրան հոսանքն է խփել։ Վախեցակ, դա իմ նոր գյուտն է, անվանել եմ Գևորգ 2000։ Իմ կրկնօրինակն է, իմ փոխարեն պետք է տունը մաքրի։ Գորիկ, դու հանճար ես։ Իսկ ո՞նց է կառավարվում։ Վահանակով, նայեք, Գորիկը անբան է։ Սխալ կոճակյա, ահա, Գորիկը ամենաաշխատասեր գնացքն է։ Ինձ թվում է, սկզբում ճիշտ կոճակն էիր սեղմել։ Խաղալ էիք ուզում, հա։ Գևորգ, հավաքիր։ Ուրեմն գնացինք։ Լավ, լավ, Պաստորեն պրոֆեսոր Գորիկը Գևորգ 2000-ն է ստեղծել։ Բարի լույս։ Ինչ է եղել։ Կարող եմ ծաղիկները ջրել։ Տղաս, ջրելը լուրջ գործ է։ Բայց դու ոնց որ թե պատասխանատրես, դու կկարողանաս։ Ուֆ, ես գնա մի քիչ քնեմ։ Ինչ եղավ։ Գորի, ինչ ես արել։ Վանիկ պապ, կարկանդակ եմ բերել։
Van itt a pincsejszter katarvó. Nincs anger kutyúne. Ó, sztozi, mert korrik nem elavar. Láv, láv. Húrjáj, tampitána. A hajévna, brnek nöran. Ես բան, չեն էլ տարբերվում, դե խոստովան է, կով է անկարգություն արել։ Դա իմ կրկնորինակն է արել, ես կապ չունեմ, ազնիվ խոսք։ Այդ նա է կրկնորինակը, դու կրկնորինակն ես, ես գորիկը, ոչ ես եմ գորիկը, ոչ ես, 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 Ոչ ես! Սա պատահմամբ ձերը չէ? Գորիկ, այս ինչ արեցիր? Ուվ, հիմա արդեն գիտեմ, տունը պետք է մաքրեմ միայնակ. Նախնադարյան ժամանակներ, տեսնես ինչ է այնտեղ գրված, նախնադարյան ցեղերը վայրի տեղերում էին ապրում. Վաղուց մամոն չենք որսացել. Հա, մամոնտը չեր խանգարի, սոուսով. Հին ժամանակներում մամոնտ գտնելը դժվար էր. Մամոնտները անցած շաբաթ վերջացել են, ոչնչով չեմ կարող օգնել. Ուրեմն կգնանք որսի. Մամոնտներին որսալը դժվար էր. Քանի որ սովորաբար նրանք չէին նկատում, որ իրենց որսում էին. Ուրիշ վտանգներ էլ կային, թշնամի ցեղերը. Ցեղերը ստիպված էին պաշտպանվել. Եղանակը անկանխատեսելի էր. Մամոնտը մոտ է գալիս. Կանձրևի. Երանի եղանակի տեսություն հնարեին. Ձանձրույթից փրկող միակ բանը մամոնտի որսն է. Երբեմն ամեն ինչ փոխվում է. Մի խոսքով հին ժամանակներում շատ-շատ դժվար է եղել.
և նախնադարյան մարդիկ ստեղծեցին դպրոցը։ Դպրոցում սովորեցին նախնադարյան չլինել, այլ լինել կրթված, և դարձան քաղաքակիրթ մարդիկ։ Քաղաքակիրթ լինելը հրաշալի է։